Փաշինյանը գրեթե ամեն օր Facebook-ով ձեռքով սրտիկ է ցույց տալիս։ Դուք դա ձեզ վերագրում եք և որքանո՞վ է լուրջ երկրի ղեկավարին նման բաներ անելը։ Իսկական էս նորմալ քայլ չի։ Դա ջղայնացնելու քայլ է, դա ժողովուրդին շղվացնելու քայլ է։ Ժողովուրդ ուզում է, խե հիմա ուզում չեն ժողովուրդը լող շղվի։ Սա շղվում են։ Օրեկան մին տան գցում ա ղաթը լող ժողովուրդ դες չեն իմանում ինչ ասեն, ինչ չասեն։ Ոչ։ Դու էդի շատ կտավատ անում ժողովրդին, հա։ Չի ասի, ինքն ինձ ինչ ա ճանաչում, որ ասի, չասի։ Իրա ճանաչողներին կուղարկի երևի։ Դե ժողովրդին ա ուղարկում։ Ես իմ բաժինը չեմ վերցնում, այդ սրտիկը։ Ինչ ուղարկում։ Սրտիկ։ Ուր ա ուղարկում։ Ում ա ուղարկում։ Ժողովրդին։ Էս է։ Էս է, հա։ Ուզում ասի, որ ձեզ շատ եմ սիրում։ Կարող է եւի համար ա ուղարկում։ Ինչ իմանամ։ Ինչի նպատակով է։ Ես դրա միտքը, նպատակը չհասկացա։ Facebook-ով այդ սրտիկը ուղարկում ա ժողովրդին, ճիշտ ա անում։ Ինչ ա դա իրանից ներկայացնում այդ սրտիկը, կարա՞ք ինձ բացատրեք։ Դե սա չգիտեմ, դուք պետք է։ Բա ես որտից իմանամ։ Ես այդ բաներից չունեմ, ես եմ սրտիկները։ Հա, բայց Իմը պոպոկոտրը չա սրտիկ, դե ով չի լինում իմը։ Չէ։ Չէ, իսկ իմ թոռնիկին սրտիկ չղրկեմ, Փաշինյանը ղրկա սրտիկը իմ ինչին ա պետք։ Չէ։ Ինքը խի ա ուղարկում։ Ինչի համար ա ուղարկում։ Որ լավ բանի համար ա ուղարկում։ Ժողովրդի մասին հեչ չի մտածում։ Պոեզի գիծ ա սարքում, չգիտես ինչեր անում։ Ինչի Իջևանի պոեզի գիծը չի աշխատում։ Էդ էլ հո իրանն ա։ Կարար վաղուց սարքեր։ Չէ, ինչ ուրախանալ, ոչ էլ պետք է, ոչ ուրախանում եմ, ոչ էլ տխրում եմ։